երեխաների համար, նաև ապագայում մեր համար, որպեսզի մենք մեր սեփական երեխաներին դաստիարակենք, նոր առաջին էսքանը կհանդիպենք։ Ich kann es
Yeah.
գիտնեն էլ ինչ որ իմաստ կան։ Oh!
Բայց բոլորս էլ երեխա ենք եղել, բոլորս էլ սխալի մեջ ոմանցել ենք, բոլորս էլ հաղթել ենք, եմ իստի մոտ երբել ասնի, կայ մենք հաղթեցինք եւ այլն։ Բայց ոնց որ սարսը նորմալ մարդ ենք մեծացել, ինչ եմ ուզում ասեմ, միևնույն է, դու չես կարա երեխայի մեջ ցանես, որ եկեք ոչինչ իրոք ասնի, որ քեմբրիջ գավալ էին արել, բայց ոչինչ, եկեք հաղթանք, անենք ինչա։ One facilitation trick for when you're giving group discussions
So when you're dealing with kids, if it's only always the same kids that are saying stuff, you might want to try to offer the talking stick to some kids that haven't seen, said something. For some children, it's harder and it takes a longer time to process what they want to say. And for some kids, so let's just keep that into account when we're facilitating in general in our games. Հանչուրը սկզբում մի անգամ հա պետք է արտահայտի, մի անգամ պետք է իրականացնի։